One. Bu arada ձեզ, ես Արման Աթոյանն եմ, X-Tech-ի հիմնադիրներն օրենը եւ Arlupai համայն հիմնադիրը։ Այսօր մենք խոսելու ենք ձախողումներից եւ շատ կարևոր է միշտ խոսել ձախողումներից, որովհետեւ դրանք մեր սովորելու, կրթվելու հնարավորությունն են։ Շատ դեպքերում մենք չենք էլ իմանում, որ եղել են տարբեր ձախողումներ, որտեղ միշտ հիմնականում իմանում ենք վերջնական լավ արդյունքի ստացված գործերի մասին, բայց երբեք չենք օրինակ խորանում, որ Elon Musk-ը բազմակի անգամներ օրինակ ֆեյլա ունեցել SpaceX-ում, մինչև որ բոլորը հպարտանում ենք, որ արդեն ստացվեց, իրականում բոլոր բիզնեսներում են շատ հաճախ լինում տարբեր ձախողումներ, եւ այսօր խոսալու ենք մի քանիսը, որոնք մենք ունեցել ենք մեր գործունեության ընթացքում։ Առաջինը կհիշենք 2015 թվականի մի պատմություն, երբ մենք առաջի անգամ ստեղծեցինք մի հնարավորություն, որ վիրտուալ իրականության ակնոցները դնելով ֆիտնես հեծանիվ էինք քշում, բայց մեր աչքերի մեջ, այսինքն մենք տեսնում ենք, որ մենք տրոպիկական կղզում ենք։ Իրականում ինքը հետաքրքիր լուծում էր, նման լուծումներ դեռ չկային այդ ժամանակ, եւ մենք հյուրերը, երբ որ գալիս են մեր գրասենյակ, թողում ենք իրան գային քշային փորձեն, հետաքրքիր լուծում էր, բայց չվերաբերվեցինք դրան որպես մի հատ ուղղություն, մի հատ բիզնեսի հնարավորություն, եւ թեև շատերը մեզ ասում են, բայց ինչի՞ չեք կապնվում թեկուզ ֆիտնես հեծանիվների արտադրողների հետ, ինչի՞ չեք առաջարկում, ասում ենք, դե չգիտեմ, հարմար չի, որովհետեւ որ քշում ես օրինակի համար քշելու ընթացքում, եթե քրտնում ես, ինքը սկսում է լինզաները լավ ցույց տալ եւ այլն, ես ասած շու պատճառներ են գտնում, որ ըստ մեզ դա բիզնես հնարավորություն չունի, բայց շատ չանցած մոտավորապես մի 2 տարի մենք տեսանք, որ մի ընկերություն, որը հետո 2 տարի հետո սկսել էր ստեղծել նման լուծումներ, 6.5 միլիոն ինվեստիցիա ստացավ եւ սկսեց համագործակցել շատ մեծ ֆիտնես հեծանիվներ արտադրող բլենդերից մեկի հետ։ Իրականում մեր համար դա ուսուցողական հետարքիր բան էր, որ մենք տեսանք, որ կա նման հնարավորություն, բայց չզբաղվեցինք, ասենց ասած։ Եվս մի ուրիշ պատմություն կա, դելի հետարքիր։ Ուրեմն մենք երբ որ սկսեցինք VR խաղերը առհասարակ, մենք սկսեցինք mobile VR խաղեր արտադրելուց, որովհետև հասկանում ենք, որ շուկա արդեն սկսում է ձևավորվել, մարդիկ ունեն smartphone-ներ, կարելի է դա տեղադրել smartphone-ը Google Cardboard-ի մեջ, որը ընդամենը $10 կամ $5 էր, եւ ունենային խաղերի հնարավորություն վիրտուալ իրականության մեջ։ Մենք սկսեցինք արտադրել տարբեր ժանրերի տարբեր հնարավոր խաղեր, եւ մոտավորապես 1 տարի հետո պարզվեց, որ ընդհանուր download-ների Google Play download-ների 1%-ը պատկանում է մեզ։ Բայց այդ նույն ժամանակ մենք բանակցություններ էինք վարում մի venture ընկերության հետ, ով որ հետարգրված էր VR content-ի ստեղծողներով եւ VR խաղերի ստեղծողներով, եւ մյուս կանդիդատը, մյուս տեխնացուն, որը որ կար, իրանք ունեին ընդամենը 2 խաղ, բայց download-ներով այնքան, ինչքան որ մերն էր։ Եվ ընտրեցին իրանք, սա էլ էր մի հետարգիր պատմություն, որ մենք առաջի խաղը ստեղծել էինք իրանցից շուտ, եւ եթե գնայինք այլ սցենարով, չենք ստեղծի մնացած խաղերը, այլ կզարգացնենք հենց այդ մեկը, եւ հավանականություն կար, որ մինչեւ այդ կետը շատ ավելի շատ download-ներ կունենայինք։ Սենց պատմությունները տարբեր են, իրանք շատ կան, եւ կարևորը, որ մենք անընդհատ փորձենք հասկանալ եւ գիտակցել այն սխալները, որ մենք կարել ենք, որովհետեւ դա երբեք ոչ մեկ չի կարող ասել, որ ինքը չի սխալվում, բայց շատ կարևոր է, որ մենք գիտակցենք, որ մենք էլ եւս սխալվել ենք եւ փորձենք դրանից դասեր քաղենք։ Շատ տարբեր հայտնի ասացվածքներ կան դրա վերաբերյալ։ Խոսքը հենց դրա մասն է, որ բիզնեսում եւս լինում են նման պատմություններ։ Մենք ունենք մի պրոյեկտ, որը էլի կարելի է համարել ձախողված, մենք ստեղծեցինք ինչ կա չկա սոցիալական ցանց։ Դա 2010 թվականներ երևի թե, երբ որ Twitter-ը նոր, ասենց ասած, հայտնվել էր եւ շատ արագ գնում էր, մենք կարծեցինք, որ հայերեն հայատար սոցիալական ցանցը տեղ ունի, եւ ստեղծեցինք ինչ կա չկան։ Ճիշտ է, ծախսեցինք դրա վրա որոշակի ռեսուրսներ, ժամանակ եւ այլն, բայց հասկացանք, որ դրա կարիքը կարծես թե չկա, այսինքն մարդիկ չեն սպասում, որ պետք է լինի հայերեն հայատար սոցիալական միկրոբլոգ, եւ չաշխատեց։ Էլի ցենս բազմաթիվ օրինակներ կան, բայց ամենա հենց այդ արքերը նրա մեջա, որ որոշ ժամանակ հետո դու տեսնում ես, որ ինչ որ մի բան օրինակ դու մտածել էիր անել կամ սկսել էիր անել, հետո չէր ստացվել կամ բավական ուշադրություն չէր դարձել դրա վրա, երբ որ հետո տեսնում ես ուրիշները դա արել են եւ հաջողել են, իրականում շատ մտահոգվելու եւ ասենց ասած դրանից դասեր քաղելու հնարավորություն ալու։ Հետաքրքիր հարց է, չեմ տենց կոնկրետ ֆիքսվել դրա հետ կապված, ինձ թվում է պատճառներից մեկը ֆեյլի դա այն է, որ մարդկանց
չի ստացվում համախմբել իրանց կողքի գտնվող մարդկանց էներգիայի շուրջ, որ իրենք աշխատում են։ Ես կարծում եմ, որ հայտնի խնդիրներից է, եւ կա մի վերջերս արած Google rework, Google-ի արած հետազոտությունը, որը պատմում նրա մասին, թե ոնց են ստեղծվում հաջողակ թմերը, ոնց են ստեղծվում մեծ արդյունքներ տվող թմերը։ Ինչքան էլ տարօրինակա, մարդիկ սպասում են, որ այդ կետերի մեջ կլինի երևի թե պրոֆեսիոնալիզմ կամ կարող է ինչ-որ գիտական աստիճաններ եւ համալսարանների դիպլոմներ որպես պարտադիր պայման, բայց խոսքը առանձնանում դրա մասին չի, խոսքը նրա մասին է, որ 5 կետը առանձնացված եւ հաջողակ թմերը տարբերվում են նրանով, որ առաջինը իրանց մոտ կա հոգեբանական ցնցած խաղաղություն, այսինքն թիմը հանգիստ է իր գործի մեջ, ինքը լարված չի, ինքը թողել են, որ ստեղծագործ իրանք մոտենան իրանք աշխատանքին, թմի ոչ մի անդամ չի վախենում, այհենց այդ նույն բանն է իր արած ֆեյլերից, որովհետեւ իրան չեն դատապարտում եւ չեն շատ նեղացնում, եթե ինքը ինչ-որ մի բան չգիտի եւ օրինակ սխալա թույլ տվե։ Մյուս կետերը նրա մասն է, որ մարդիկ գիտակցեն, թե ինչի համար են իրանք հավաքվել, այսինքն ինչ նպատակ են իրանք դրել, իրար վրա հենվելու ունակություններն է, այսինքն այն կազմակերպությունները շատ հաճախ ֆեյլա լինում իրանց մոտ, որովհետև իրանք չեն վստահում իրանց թմակիցներին եւ չեն կարողանում թողեն, որ իրանք ազատ աշխատեն, այլ մտնում են ամեն մի միկրոպրոցեսի մեջ, մտնում են ամեն մի ցենցած փոքր խնդիրների մեջ, այդ վերումա շատ խնդիրների հետագայում։ Ես թվում է շատ պրակտիկ ու հետարքիր բան է, որովհետև մենք շատ դեպքերում շատ ենք կենտրոնանում դրա վրա, որ մենք երբևէ պիտի չսխալվենք։ Ես թվում է ավելի ճիշտ ճանապարհը այն է, որ մենք հասկանանք, եթե սխալվում ենք, մենք կարողանանք այդ սխալներից դասեր քաղենք, նաև կա այլի հայտնի ասացված, որ ուրիշների սխալների վրա սովորելը շատ ավելի օգտակար է։ Բայց ամեն դեպքում, երբ որ մենք մի բան մենք ինքնուրույն անում ենք եւ գիտակցում ենք, այդ շատ ցնցած ուսուցողական է։ Եթե մենք վերցնենք թեկուզ բան երեխաներին, հա, ինչ են ասում, ասում են երեխաները ամենալավը սովորում են մի բան, եթե իրանք դա անում են եւ հասկանում են, որ դա օրինակ իրանց ցավացրեց։ Օրինակ կարող է ծնողները պայքարեն, որ երեխան ինչ-որ մի բան չանի, բայց երիկա մի անգամ ինքը զգա, որ դա իրան նեղություն տվեց, այ ինչ-որ ցավ պատճառ, ինքը չի կրկնի։ Նույնը իմ կարծիքով նաև բիզնեսի մեջ է, այսինքն երբ որ մարդիկ գիտակցաբար կամ անգիտակցորեն ինչ-որ մի բան են անում եւ դրանից ունակ են եւ կարողանում են դասեր քաղել, հասկանալ թե ինչներ սխալ, հետագայում դա օգտվում է չկրկնել նույն սխալները, նույն ձեւ չանել։ Ըստ այս ճաշակի, երևի թե այն մարդիկ, որոնք որ ուզում են հաստատ ինչ-որ մի բան իմանան եւ վախենում են անփորձ մածունից, կարող գնան փորձաստանով։ Ինձ թվում է անփորձ մածուն նաև ինչ-որ իմաստով, որովհետև շատ ավելի հետարքիր է, որ դու ինքնուրույն ինչ-որ մի բան բացահայտես։ Այսինքն երևի թե հետարքիր չէ լինի, եթե ամեն ինչը կանխորոշված լինի, ասեն բոլոր թաները փորձած լինեն եւ պետք կլիներ ընդամենը վերցնել դրանցից մեկը։ Մի հատ ամենա մեծը, որը կա, որը որ ասենց մինչեւ հիմա չի տեղավորվում, թե ոնց կարելի է այդպես մեծ զախողել, այդ երևի թե մոբայլ ինդուստրիայից Nokia-ի հանրահայտ, ասենց ասած, ֆեյլեր կամ զախողման պատմությունն է, երբ որ Nokia-ն զբաղացնում էր սմարթֆոններ, սմարթֆոն չէին դեռ այն ժամանակ, հեռախոսների, մոբայլ հեռախոսների 80%-ը իրենն էր, ինքը չգնաց, ասենց ասած, փոխման ճանապարհով եւ այլ մրցակիցները եկան եւ գրավեցին ամբողջովին շուկան եւ իրան առհասարակ դուրս մղեցին, այսինքն իրան թողեցին երևի 0%-ը շուկայի, այդ լավ ուսուցողական օրինակ է, ու այն իմաստով, որ ես միշտ ասում եմ, որ երբեք պետք չի բավարարվել քո ունեցածով, եթե նույնիսկ դու այդ պահին ամենաառաջն ես, ամենալավ product-ը ունես, միևնույնն է, դու պետք է անընդհատ աշխատես, պետք է միշտ փորձես ավելի նոր արարություն մտցնես, ավելի նոր բան անես, որովհետև եթե դու դա չանես, անպայման քո հետևից կգան։ Եվ շատ հավանական է, որ ավարտը կլինի Nokia-ի պես։ Ես թվում է, այդ լավ ուսուցողական օրինակ է Nokia-ինը, թե ոնց է կարելի ամբողջ շուկան տիրապետելով, չաշխատելով փորձել։ Ինձ թվում է, ուրիշները դասեր քաղեցին դրա արդյունքում, եւ դրա համար հետագայում Apple-ը չմնաց միայնակ, այլ մենք տեսնում ենք, որ ուրիշ խաղացողները նույնիսկ արդեն Apple-ի, ասենց ասած, պատառներն են կամաց-կամաց տանում։ Շատ կարևոր է, որովհետև դա ասենց ասած առողջության վրա ծանր չի նստում, որովհետև եթե պատկերացնենք, որ դեկուզ նույն IT-ի մասով ինչ-որ product-ա ստեղծվել,
այլ շուկաներ է հանվել, շատ մեծ գումարներ է ծախսվել դրա վրա, բնականաբար ավելի ցավոտա եւ ծանրալինում, բայց մյուս կողմից տեղելի հետարքիր բան կա, այն բաները, որոնք որ չաշխատեն Հայաստանում, դա դեռ չի նշանակում, որ դրանք չեն աշխատի ուրիշ շուկաներում։ Այստեղ նաեւ շատ դեպքերում մենք սենց սխալել ենք թույլ տալիս, այսինքն մենք ինչ որ մի բան, որը որ Հայաստանում չի աշխատում, համարում ենք, որ դա երևի թե սենց ասած բան չունի, կյանքի իրավունք չունի, բայց փորձուս օտարի, որ այլ շուկաներում մտածողությունն է այլ կամ մարդկանց վերաբերմունքն է այլ, եւ հենց այդպես հետարքիր բաներ կան, դեպքեր կան, որ մի բանը Հայաստանում չաշխատած, բայց ուրիշ տեղերում կարելի է եւ շատ լավ է աշխատի։ Նաեւ էլի հետարքիր բան, պատմություն կապված էլի այդպես գիգանտների ֆեյլերի հետ կապված, օրինակ Google Plus-ը։ Երբ որ Google Plus-ը դուրս եկավ, բոլորը համարում էին, որ սա մեծ ոնց որ ասած մրցակից է գալիս Facebook-ին, եւ շատ հավանականություն կա, որ Facebook-ը իր դիրքերը կզիջի, որովհետև հետևը Google-ն է կանգնած, պարզա ամենտեղ ինքը փորձում է իր սոցիալական ցանցը առաջտանել, բայց չաշխատեց։ Հիմա սրա վերլուծությունը կթողենք Google-ի մասնագետներին, որոնք հասկանան ինչի, բայց շատ հետարքիր բան կա, որ մարդիկ ունեն ինչ-որ անբացատրելի ձևով մի բան սիրելու կամ չսիրելու հատկություն։ Կարող է product-ը, որը որ այդքան էլ լավը չի, կարող է ինչ-որ խնդիրներ ունի, բան, բայց մարդիկ իրան սիրեն, եւ միևնույն ժամանակ կող կլինի այլ բան, որը որ շատ ավելի, ասենց ասած, կարող է ֆունկցիոնալ է, ավելի լավն է, ավելի մատչելի է, ու եթե IT-ից էլ դուրս գանք, բայց այդ չսիրեն մարդիկ։ Այս արդեն այլ դաշտի հետազոտությունների առիթ է տալի։ Իսկ ու մասնակցների վրա ավելի ծանրադառնում, որովհետև մեծ կամպանիաները, ասենց այդ ֆինանսական եւ այլ առումներով իրենք ավելի կայուն են, եւ օրինակ Google-ը տարեկան համարվում է, որ մի քանի տասնյակ կամ կարողան նույնիսկ 100 product-ներ է ներս ունենում եւ սպանում, ասենց ասած, որովհետև իրենք հասկանում են, որ դա այդ product-ը այդքան լավը չի, իրան չեն տարածում։ Նաեւ կան դեպքեր, երբ որ մարդիկ տարիներով օգտագործում են այդ product-ները, բայց եւս նրանք կասեցնում են կամ անջատում են այդ product-ները, համարելով, որ դա fail է։ Դե տարբեր չափորոշիչներ կան։ Օրինակ կարող է իրենք հաշվում են, որ եթե մի տարվա ընթացքում օրինակի համար 100,000 մարդ չի սկսում օգտվել այդ ծառայությունից, ուրեմն այդ ծառայությունը այդքան մեծ մասաների պետք չի, մետրիկաները իրանք կիմանան, բայց օրինակ Google-ի մոտ շատ հաճախ են դա տեղի ունենում, բայց ակնհայտորեն իրանց վրա ծանր չի անդառնում այդ ֆեյլերները։ Մենք միշտ ենք թեթև տարե, որովհետև միշտ համարել ենք, որ դա բնական նորմալ process է, որովհետև միայն այդ սխալվելու արդյունքում դու կարողանում ես ինչ-որ ավել բան սովորես, եւ այդ խոսնելը շատ ճիշտ, որ ինչքան հաճախ սխալվես, այնքան արագ դու կարաս հասկանաս եւ գնաս առաջ, բայց երբեք պետք չի համակերպվել այն մտքի հետ, որ միշտ կարելի է սխալվել ու միշտ դա լավ է։ Պետք է դա լինի չափելի, որովհետև կան նաեւ ընկերություններ, որ իրանք սենց ասած պատմության ընթացքում միշտ այդ ֆեյլերներով են գնում, իրանց մոտ երևի թե դա դառնում է արդեն նորմատիվ։ Ինձ թվում է, որ պետք է միշտ պայքարել, որ չլինի fail, բայց fail լինելու դեպքում երբեք չվիրատվել, ոնց որ ասած վեր կենալ, թափտալ շորերը շարունակել։ Շատ տարբեր ալնում կա fail-եր, որ կա fail-եր, որ մարդիկ կարող տարիներով ստեղծեն ինչ-որ մի հատ product, հետո չաշխատի եւ թիմը վհատվի, հա, ծրվեն կամ ասենք չստացվի, չշարունակեն։ Եվ կան դեպքեր, երբ որ տեսնում ենք, որ մեր միջավայրում էլ կան դեպքեր, երբ որ թմերը ասենք մի քանի անգամ տարբեր բաներ են փորձում, այդ արդեն գալիս է այդ մարդկանց ինչ-որ թմային, sense-ով թմային ոգի ունենալուց, ինչ-որ նպատակներ ունենալուց, երևի թե ամենակարևոր բանը կողքը ունենալ մարդիկ, որոնք որ հավատարիմ են եւ ոչ թե բան sense-ով որ մատով ցույց են տալի, թե ով է մեղավորը, այլ փորձում են ուղղակի բոլորով հասկանալ ինչու՞ է խնդիրը եւ sense-ասած փորձեն հասկանալ հաջորդ քայլերը, որ նա մեր մոտ շատ լավ է եղել, որ պատմական միշտ տենց է եղել, այսինքն մենք միշտ այդ երևույթները համարել ենք, որ այդ սովորելու ինչ-որ մեծ նոր առիթ է։ Շատ դեպքերում մարդիկ չեն իմանում, այսինքն լայն հասարակությունին հայտնի չի լինում, բայց մենք տարբեր product-ներ ենք ունենում, որ փորձում ենք անենք եւ կարողա չստացվի եւ չշարունակենք, բնականաբար դրա մասին տեն շատ մարդիկ չեն իմանում։ Ու այս նորմալ է, այսինքն ներսում դա չի համարվում, որ ինչ-որ մեկը մեղավոր էր դրա համար եղավ եւ ասենք տարբեր հետևանքներով իրա։ Ահա, չգիտեմ, դա պետք է մեծ հարցում անել, բայց ինձ թվում է նաեւ խնդիրը նրանում է, որ մարդիկ պատրաստ չեն, ոնց որ ասած, ընդունելու իրանց սխալը, այսինքն մարդիկ շատ դեպքերում պատրաստ չեն, որ ասեն, հա, ես սխալվել եմ,
ուդային մեղավորությունն է եղել, այլ մենք շատ դեպքերում փորձում ենք գտնենք մեղավորներ։ Այս կետը մեր մոտ ինչ-որ մի բան չի ստացվում, օրինակ շատ հաճախ դեպքերից ասում են, դե Հայաստանի շուկան վատն է, Հայաստանի շուկան սենց է, նենց է, ես խոսում IT պրոդուկտների մասին, կամ շատ տարբեր այլ պատճառներ են գտնում, թե թիմը, թե ես, թե չգիտեմ, ասենք ինվեստորը կամ ես իմով, այդ մեր կարող է ասենք, չգիտեմ, կոմպլեքսներից է երևի թե, ինձ թվում է պետք է ավելի շատ սրա մասին խոսալ, տարբեր իվենտներ կան Հայաստանում, որ հենց սրա մասին են, ես մի անգամ առիթ եղել եմ նաև ընդեղ եմ պատմել ավելի մանրամասն մոտ 1 ժամ մեր տարբեր այս բաների ձախողումների մասին, ինձ թվում է շատ կարևոր է։ Պետք չի դա սարքել դրոշակ եւ ասել բոլորը պետք է սխալվեն, բայց պետք է չվախենալ ասել, այո, ես սխալվեցի եւ ես սա սովորեցի, այդ ինձ թվում է միայն օգուտ կտա։ Ուրեմն կապված բանի հետ, հա, հեծանիվի պրոյեկտի հետ, ինձ թվում է, որ մեր հետևությունը այն նրա մասն էր, որ կարելի էր ոչ թե միանգամից մտածել, որ դեր սրա համար շուկա չկա, այլ գոնե պետք էր փորձել ինչ-որ մարդկանց հետ խոսել, որովհետեւ արդեն սենց էս պրոտոտիպը օֆիսում կար կանգնած եւ պետք է իրականում համոզվել, որ չկա դրա համար շուկա, կամ այն կամպանիաները, ում մասին մենք մտածում ենք, իրանք հետարքրված չեն, իսկ մենք մեր ենթադրությունով, որ դե երևի հարմար չի այդքան VR-ով հեծանիվ քշելը, կամ ասենք տարբեր սենց էս արդարացումներ մենք մեր մեջ գտնելով չարեցինք, դա այն սենց էս դասն էր մեր համար, որ ամեն դեպքում պետք չի ենթադրել, այլ պետք է մարդկանց հետ հստակ դրա, եթե դու ունես մի բան, պետք է այդ մարդկանց գոնե ցույց տալ, պատմել եւ իրանք թո ասեն, որ եթե իրանք այդ արկիր չի կապված VR-ի հետ, այդ միշտ հակասական է, նույնիսկ որ քննարկումներ ենք ասում ենք, որ մի դեպքում մենք շահեցինք նրանում, որ մենք այդ պերիոդում ունեցանք այդ 1% դաունլոդները եւ երևի թե այն քիչ ստուդիաներից, որ 30-ից ավել VR խաղեր ուներ, բայց մյուս կողմից մեր համար ակնհայտ կար այդ պատմությունը, որ մի բանը շատ ավելի երկարատև եւ շատ ավելի մանրամասն սարքած, շատ դեպքում ավելի օգուտ է ունենում, քան թե 30 սենց ասած բաշխված էներգիան, եւ դրա հետեւության արդյունքում մենք 2 տարի է մի VR խաղի վրա ենք աշխատում, որը հուսով ենք, որ կլինի շատ ավելի հաջող, քան թե մնացածը, եթե չէ անպայման ես դրա ձախողման մասին եւս կպատմեմ, և կապված ինչ կա չկա սոցիալական ցանցի հետ, իրականում դա էլ էլի հետարքիր հետևության տեղ կար, որ սոցիալական ցանցերը տեղի ունեն, և հիմա եթե մենք լսել ենք, ասենք տարբեր ինիցիատիվաներ կան, օրինակ հիմա Յան սոցիալական ցանցնա ստեղծվում բիզնես ուղղվածությամբ, հայերը ստեղծում են մի պլատֆորմ, որտեղ մարդիկ հնարավորություն ունենալու համագործակցելու և ասենք ամբողջ հայերին միացնելու հնարավորությունը, իրականում ամեն ինչը ունի իր ժամանակը, այսինքն այն ժամանակ կարող է դրա անհրաժեշտությունը եւ կարեւորությունը այդքան չէր, որտեղ այն ժամանակ Facebook-ում կար մի քանի հազար մարդ Հայաստանի սենց ասած սեգմենտում, դրա համար երևի հետեւությունն էլ էր, որ ամեն ինչը պետք է ժամանակին անել, մենք մի թերություն ունենք, մենք միշտ ամեն ինչը մի 5 տարի շուտ ենք սկսում սարքել, երբ որ դրա շուկան չի լինում, այդ էլ հետարքիր էլի բանա, պետք է հասկանալ եւ էլի հետեւություններ անել։